կոչի հետ կապված շտապեցինք գալ, որպեսզի մեզ հնարավոր օգուտը բերենք մեր ազգին, մեր բանակին։ Հեռուստատեսությամբ եմ լսել, չգիտեմ ով էր կոչի հեղինակը, բայց հեռուստատեսությամբ եմ լսել։ Որ անհրաժեշտ է։ Հա, որ անհրաժեշտ է արյուն հանձնել մեր սահմանային բուժհաստատությունների համար։ Միացանք այդ կոչին։ Հերցը որ թողնես գնաս, թե կարիք կա, յուրաքանչյուր ու տարիք երևի թույլ է տալիս ինձ միայն սրանով օգտակար լինել, վերջ, չեմ ուզում, սա գովազդելու բան չի, յուրաքանչյուր իր պարտն է կատարում իր հնարավորությունների սահմաններում, իր իմացած ձևով, սա պատերազմ է, մենք բոլորս այս երկրի քաղաքացիներ ենք, պատերազմը պարտադիր պետք է մեզ միավորի, դարձնի պաշտպան երկրի յուրաքանչյուր իր ձևով, մնացած հարցերը հետո։ Իրավիճակը այնպիսին է, որ մենք հիմա սպասելու ժամանակ չունենք, ուզեմ, որ վերականգնվի արյան պաշարները, մենք ունենք բավարար քանակությամբ արյուն, բայց իրադարձությունները զարգանալու դեպքում մենք պիտի ունենանք պահեստային մաս։ Մինչև կոչը կային արդեն եկողներ քաղաքից։ Այո, այո, եւ զանգեր, եւ կոչ, եւ կիրակի օրեր, այսօր չպիտի լիներ այս ամեն ինչը, բայց իրավիճակը այնպիսին է, որ կարծում եմ, որ պատվով դուրս կգանք այս ամեն ինչից եւ հաղթելու ենք։ Հերթապահվածների քանակը մոտավորապես ասեք։ Ես կդժվարանամ ասել, որովհետեւ նոր եմ վերադարձել նախարարություն։ Իսկ խմբի արյան բոլոր խմբերի արյունների համար ազատ է, բոլորը կարող են գալ եւ հանձնել պայմանով, որ բավարարեն մեր պահանջները, որ չգան հասնեն այստեղ, հերթ կանգնեն մարդիկ այս արևիտակ եւ հետո ասեն, որ իրենք չեն կարող արյան դոնոր հանդիսանալ։ Մանրամասն գրված է մեր սայթում։ Մեր զինվորներին եւ մեր ազգաբնակցությանը կքաչալերեմ, որ ամեն մարդ իր ուժերի ներածին չափով պիտի զորավի կանգնի, սատար կանգնի, որովհետեւ այս իրավիճակը պահանջում է բոլորիս մի համուր ուժերը, եւ բոլորին վստահեցնում եմ, որ մի համուր լինելու դեպքում անպայման պիտի հաղթենք։